Պարոն Հայրապետյան, ի վերջո այս ապօրինի գործարքները, հողային գործարքները ում վերահսկողությամբ են եղել։ Նախ ապօրինի գործարքներ չեն եղել, դա դատախազության գնահատականն է, որ այդ մենք համաձայն չենք։ Երկրորդն է, սրանք եղել են սովորական ընթացիկ աճուրդներ, որը միշտ է եղել, այդ թվում նաև հիմա էլ է իրականացվում, սրանից առաջ էլ է իրականացվել, եւ հողամասեր են եղել, որոնք համապատասխան մասնագետները, որին վերահսկողական ֆունկցիա են ունեցել նաև թե քաղաքաշինության նախարարությունը, թե մարզպետարանը, թե վերահսկողական տարբեր ծառայություններ, այդ հողամասերը առանձնացվել են մասնագետների կողմից եւ դրվել են աճուրդի, ընդ որում աճուրդի մասին հայտարարություններ հրապարակային է եղել եւ թերթերով է տարածվել։ Մարդիկ եկել դիմել են եւ աճուրդային կարգով գնել են հողամաս։ Հիմա այս ամբողջ պրոցեսը իրենց համար նորմալ է, բայց վերջի պրոցեսը, երբ որ աճուրդի արդյունքում քաղաքապետը արդեն օրենքով սահմանված կարգով որոշում է կայացնում, որպեսզի տանեն կադաստր գրանցեն, դրա մեջ հանցակազմ են դիտել, որը անհասկանալի է։ Խոսեց քաղաքապետը նաև, որ իրեն հայտնի է, թե այս ամենի հետևում ինչն է, օազիսն են ուզում վերցնել, խոստացավ անուններ տալ։ Մի քիչ կմանրամասնեք, ով է ուզում վերցնել, ինչ հանգամանքներ են ձեզ հայտնի։ Պարոն քաղաքապետը, քանի որ խոստացավ, բայց դեռևս չի տվել անուններ, ինքը երբ որ որոշի նպատակահարմար է եւ պատեհ է, այդ ժամանակ այդ անունները կտան։ Բայց այն որ առերևույթ կա այստեղ շահերի բախում Թումոյի օրինակի եւ Օազիսի մեջ, դա կարող է լինել։ Իսկ կոնկրետ անվանական պարոն քաղաքապետը երբ հարմար գտնի, առավել մանրամասն կներկայացնի։ Պարոն Հայրապետյան, պարոն Ղուկասյանը նաև հայտարարությամբ հանդես եկավ, որոշակի գաղտնիք բացեց, հա, ձեր մարտավարությունից, նշեց մի քանի անուններ, թե նաև նրանց պետք է նմանատիպ մեղադրանք առաջադրվի, դուք ասացիք, որ միջնորդություններ հետագայում ներկայացնելու եք։ Ինչի մասին է խոսքը։ Իմ ասելիքը վերաբերում է նրան, որ մենք միջնորդություններ ունենք, որով երևում է, որ նու որոշակի ապացույցներ քրեական գործեր չեն ուղարկվել դատարան, որոնք հօգուտ պարոն Ղուկասյանի են։ Առավելը հիմա չեմ ասի, բայց մեր մոտ կան ապացույցներ, որոնք ըստ էության մենք դատաքննություն լրացնելու փուլով կլրացնենք դրանք։ Նաև կմիջնորդենք, որպեսզի ամենայն հավանականությամբ լրացուցիչ վկաներ հարցաքննվեն։ Սրանից ավել այս պահին նպատակահարմար չեմ գտնում, որ ասեմ։ Նաև ասաց վարչապետին ևս պետք է նման մեղադրանք լինի, ում մասին է խոսքը։ Պարոն Ղուկասյանի ասելիքը այլ է, եթե ասում է, այստեղ իմ գործողություններում հանցանք է գտել, ուրեմն նույն հաջողությամբ պետք է դատվեն բոլոր նշված անձինք, որովհետև այն ինչ որ ինքն է արել, ըստ էության կամ հաստատել են այդ անձինք, կամ նրանք ստուգել եւ տեսել են, որ պարոն Ղուկասյանը ինչ որ արել է, ճիշտ է արել։ Եթե դատախազությունը պնդում է, որ պարոն Ղուկասյանը հանցագործություն է արել, հետեւաբար հանցագործություն է արել նաև պարոն Ղուկասյանին թվարկած բոլոր կառույցների պատասխանատու անձինք, եւ տրամաբանական է դա։ Սրա մասին է խոսքը։ Բայց ոչ պարոն Ղուկասյանը, ոչ էլ այդ անձինք չպետք է դատվեն, որովհետեւ ոչ պարոն Ղուկասյանը, ոչ էլ այդ անձինք հանցանք չեն արել։ Պարոն Հայրապետյան, իսկ այս գործում վաղեմության ժամկետի հետ դրվագներ չկան։ Մեծամասնությամբ անցել է վաղեմության ժամկետները, բայց պարոն Ղուկասյանը մեղադրանք առաջադրելուց հետո վիճարկում իր անմեղությունը եւ չի ցանկանում, որպեսզի ոչ արդարացնող հիմքով կարճվի։ Այլ որ վաղեմության ժամկետները լրացված պայմաններում գործ են հարուցել, դա անօրինականության այլ հիմք է, որի հետ կապված մենք միջնորդություն ի սկզբանե ներկայացրել ենք, որ քրեական հետապնդումը դադարեցվի, այդ միջնորդության քննարկումը ուղղակի հետաձգվել է։ Մենք պետք կանդրադառնանք դեռևս այդ միջնորդության քննարկմանը։